դուք դիտում եք Հայաստանի ձայնը նախագծի օրագիրը ողջույն, իրական անհանգստություն, հուզմունք ու պայքար մենամարտի տեսքով, որին մենք այս ամբողջ ընթացքում հետևում էինք սպասասրահից, այն ինչ կատարվեց այս երեք շաբաթների ընթացքում իսկական ձայնային մենամարտեր, որի արդյունքում նախագծում մնացին նրանք, ովքեր դեռ հնարավորություն ունեն կոչվելու Հայաստանի ձայնը։ Թե որքան էին մասնակիցներն անհանգստանում, հուզվում, լարվում, ուրախանում ու տխրում, այս ամենը ֆիքսել է մեր տեսակցիկը հատուկ օրագրային էջերի համար։ Շարունակվում է պայքարի փուլը Armenia TV-ի եթերում եւ ես շարունակում եմ զրուցել այն մասնակիցների հետ, որոնք Պամ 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 Երեխեք, էս ինչ կերպարա։ Ֆրանկ Սինատրա, Լեյզա Մինելի, Նյու Յորք, Նյու Յորք։ Եվ դուք պատրաստվում եք թռնել Նյու Յորք այսօր։ Այո։ I wanna wake up in that city that never sleeps. Որտեղ է ձեր Թոմսը? Ռիչկի։ Լսի, մոռացել են, գիտե՞ք։ Լավ, մենք գնացինք։ Մոռացել։ Գիտե՞ք, մոռացել եք ձեզ հետ վերցնել ձեր ձայները։ Տեսա՞ք, գնաց Թոմս չունի, ինքը մոռացել է ու ինքը չի հասցնի։ Մենակ կգնամ Նյու Յորք, Նյու Յորք։ Տես հաջորդ։ Եվ հաջողություն ենք մաղթում քեզ ու սպասում ենք քո հաղթանակած վերադարձին։ Հաջողություն։ Այս են տարբերակը չի, որ որևէ մեկն է մնում, ով լավն է, և նախագիծը լքում է այն մեկով լավը չի։ Առայժմ իմ թիմում շարունակում է քայլել Անահիտը։ Շնորհակալ։ Երեխեք, այնքան տարօրինակ է, նայում եմ երկուսի դեմքերին և չեմ հասկանում ձեզանից որ մեկն է անցել հաջորդ փուլ։ Երկուսս էլ։ Իսկապես։ Մեզ ասացին դուք այնքան լավն եք, որ երկուսը էլ մնում եք։ Իսկ իրականում Անահիտ Մանասյանի հետ ենք հանդիպելու։ Օ՜, Անահիտ, ինչ որ մի բանից դու դժգոհ ես քո ելույթի։ Ոչ, ընդհանրապես ոչ մի բանից դժգոհ չեմ։ Թե Անահիտ Մանասյանից, որը ամեն ինչ արել է, որ մեր ելույթը շատ լավ լինի, այսինքն կայացած ելույթ կարող եմ համարել, և ժյուրիների կարծիքներից եմ շատ շնորհակալ բոլորից, և շատ շնորհակալ եմ Քրիստինե Պեպելյանին մեր հետ այդքան աշխատելու, ամեն ինչ տեղը գցելու համար, այդպես ասենք։ Հետաքրքիր է, այսպահին ինչ եք զգում դուք ձեր ելույթից վարկյաններ առաջ։ Իհարկե շատ դժվար այդ ամենականատես լինել, նամանավանդ որ տեսնում ես, անցնում են, շատ ես ուզում արդեն։ Դու ինքդ ես ուզում նույնքեր ժպտալ։ Այո, ու որ տեսնում ես ինչ-որ մեկը չի անցել, պայտակ պատկերացնում ես, որ դու էլ այդ իրավիճակում ես լինի, հնարավորա որ լինես, դժվար է, իհարկե ուզմունքը շատ է, բայց դե աստված մեզ հետ չգիտեմ, լավ կլինի։ Դու ինչ ես զգում հիմա։ Ճիշտ ասած լարված չեմ, ուղղակի վատարող չեմ, ջերմություն ունեմ, շատ վատ եմ։ Լավ, հասկացա, բավականին հետաքրքիր զգեստները կընտրել, այսինքն չի գիտեմ ինչ բանտ, հետաքրքիր վարգույններ, ու էլի բանտեր, ինչի։ Համապատասխանեցինք իհարկե մեր կերպարները երգի հետ, այդպես որոշեցինք ավելի այսպես հետաքրքիր վաճով ներկայանալ։ Դուք գույներ ունեք, չի գիտեմ, կարմիր, կապույտ կամ սպիտակ, սև, իրար մեջ դրել եք գույներ։ Երևի ինքը կապույտ, ես կարմիր ենթադրում եմ։ Այդ կարմիր, կապույտ, եւ որ գույնն է հարցելու։ Իրանագույնը։ Իրանագույնը, այսինքն ես։ Որովհետև ինչպես տեսնում եք, ես եմ այս դեպքում ticket իրանագույնը։ Միկրոֆոնը։ Այո, ձեզ հաջողություն եմ մաղթում, մեծ հաջողություն եմ մաղթում, թող որ երկուսը տեն մնաք նախագծում։
դերպստիվ շատ եմ սիրում։ Այսօր ես իմ նախընտրությունը տալիս եմ Սյուզին։ Եվ սա նշանակում է, որ Կարմիրը հաղթել է։ Հաղթել եմ, այո։ Եվ ինչպես, ինչ արեց իր, ինչ կատարվել եղավ։ Չգիտեմ, ես չի սպասում, ես թվեր չեմ անցնելու։ Ինչի։ Ասեմ, որ Տաթևիկն էր շատ լավ երգչուհի, շատ լավ ինքը երգեց, կատարեց, դրա համար ինքը շատ ուժեղ մասնակից է իմ կարծիքով։ Արժանի մրցակից էր մենա Մարտիպուլը։ Արժանի մրցակից, շատ լավ աղջիկ է ինքը, չգիտեմ, իր համար տխրել եմ։ Ոքի շատ ուրախ եմ որոնցել։ Արի մյուս անգամ էլ Կարմիր հակի։ Անպայման։ Երկու հզոր, երկու դասական ձայներ, որոնց ընտրությունը վստահ եմ շատ բարդ է լինելու։ Մանեմ, մինչև դու կթարգմանես Վալերային, կասես ինչ ես զգում ես տանին։ Ամենալավ դուետներից մեկն է լինելու մեր դուետը, այդ միանշանակալի ու տենց վերջնական որոշված, որովհետև ամենադրայվով, ամենահավեսով, ամենա իրար ինած չընգնող, ամենաանկեղծ ու պոզիտիվ դուետն է, որը որ մերը որ կարա դուզ։ Валера, она очень много сказала и очень много хорошего сказала. А я хочу знать, а ты что сейчас чувствуешь? Не, на самом деле, что я могу чувствовать? Мы выступаем через буквально несколько секунд, и волнение, я просто очень боюсь спеть песню, которую я пел на слепом прослушивании. Не знаю, почему, это глупо, конечно. Мы вообще другую песню репетируем, но я думаю, что я выйду. Мы сделаем все круто, я обещаю за нас двоих, что реально будет очень-очень круто. Не важно, кто пройдет. Важно, кто пойдет, но что самое главное, мы оба очень хорошо знаем, что мы оба очень-очень талантливы, оба можем дать многое на сцене. Вот сейчас пойдем, отдадим. Придем и расскажем. Придем и расскажем, да. Все будет видно буквально через несколько минут. Тут я сказал, что мы осканали, если ты ничего не катаешь. Ես էլ Վալերն էլ լավն ենք իրականում, բայց ինքը շատ հետաքրքիրն է, ու մենք աղջիկ շատ ունենք չէ երգող, իսկ տղա շատ քիչ է իրականում, ու ես սենց էի գնում բեմ, որ այնքան պատրաստ էի նրան, որ պիտի իր անունը հնչի։ Մանե, вы знаете, есть пословица, если 9 раз упал, умей 10 раз подняться. Конечно, прозвучит банально, но я не считаю, что я проиграл, потому что все-таки это проект «Голос», это очень высокий уровень. И я здесь стою сегодня не потому, что я волшебник и так смахнул палочкой и попал сюда, а потому что я люблю музыку, люблю петь очень сильно. Че, ես նախագծում եմ, ընդեղ գոռում են, Վալերան անցել է. Ինչ գիտես? Գոռում են, ընդե չեն կարա, նայի գոռում են։ Դու մնում ես նախագծում։ There's only two type of girls that are out there. The ones that have me and the ones that are scared. Baby, now hope that you can prepare. Հայաստանի ձայնի նախագիծը շնորհակալություն է հայտնում Անահիտ Սիմոնյան Fashion նորաձևության տանը, որը գտնվում է Թումանյան 31 կոտորակ 3 հասցեում։